Ողջույն։ Այս թողարկմանը կանդրադառնամ երեկ ու այսօր տեղի ունեցած մի քանի ուշագրավ դեպքի։ Ազգային ժողովի ԿՊԱ-ական նախագահը այսօր նիստերի մեկնարկին առաջարկեց ծափողջույններով շնորհավորել Հայաստանի ազգային հերոս Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը։ Այդ շնորհավորանքը չեմ ասի կեղծ էր, երևի անկեղծ ծափահարեցին, բայց չխորացան հաստատ, իրենք, ԿՊԱ-ականները իրավունք ունեն անգամ ծափահարել Վազգեն Սարգսյանին։ Նրա պաշտպանության նախարար եղած ժամանակ, Արցախյան առաջին պատերազմի ժամանակ, ինչ ազատագրվել էր, հենց իրենք սկզբից հրաժարվեցին, հետո հեշտությամբ հանձնեցին, մերը չէր գոռալով։ Վազգեն Սարգսյանի կոչով ձևավորված արծիվ մահապարտներ գումարտակը գեներալ Աստվածատուր Պետրոսյանի հրամանատարությամբ ազատագրել է Գանձասարը, դուք այդ սրբավայրը հանձնել եք։ Եռաբլուրում հավաքվել են ԿՊԱ-ականներ, ասում են Վազգենը սենց, Վազգենը նենց, ու հենց հարց ենք տալիս, թե ինչու եք իր արածները ջուրը տվել, ասում են այսօր քաղաքականության մասին խոսելու օր չէ, այսօր հենց էդ օրն է, հենց էդ օրերին ես կարողանում արած թողածը գնահատել, տեսնել տակը ինչ մնաց։ Ու հիմա Վազգեն Սարգսյանը քանի պտույտ եկավ դագաղի մեջ ձեր այս պահվածքի պատճառով։ Դուք անգամ Վազգեն Սարգսյանի արձանը թողեցիք, որ թշնամին փղծի։ Բա եղբայր Արամը, որ գնացել էր Եռաբլուր ու Վազգեն ասելով ման էր գալիս, նրա երազին Վազգեն Սարգսյանը չի գալիս մի քանի ապտակ տա։ Այո, Վազգեն Սարգսյանը արել է բաներ, որոնց համար այսօր ծափահարում եք նրան, բայց արդյոք դուք էլ ունեք այնպիսի արած բաներ, որ ձեզ ծափահարեն։ Հայերը, ոչ թե ադրբեջանցիները, այնտեղ հա ծափահարում են։ Երեկ մի աբսուրդ լսեցի ազգային ժողովի ԿՊԱ-ական նախագահից։ Ասում է, ինչի պիտի գերիների հարց լիներ խաղաղության պայմանագրում։ Ասում է, պայմանագրի մեջ դա գրելը պիտի ենթադրի նաև փոխադարձության սկզբունք։ Մենք գերի չունենք այս պահին, որ փոխադարձությամբ հետ տանք։ Փոխադարձության սկզբունքից խոսում է մի իշխանության ներկայացուցիչ, որը նոյեմբերի 9-ին ստորագրել է 9 կետ Ադրբեջանի հետ, որի 8 կետով մենակ Հայաստանն է տալիս։ Հարգելի միջազգայնագետներ, խնդրում եմ արձագանքեք, արդյոք պայմանագիրը պահանջում է ամեն կետ գրել փոխադարձության սկզբունքով։ Եթե պայմանավորվել եք նախապես, որ պետք է փոխադարձությամբ լինի, դա ուրիշ բան, բայց կարող ես ասել, թե ինչու դուք ադրբեջանցիներին ափալ-թափալ հետ եք տալիս, իմանալով, որ կարող եք առնվազն փոխանակել։ Հենց ադրբեջանցի զինվոր էր սահմանն անցնում, որպես բարիկամ կանմիջապես հետ եք տալիս։ Անգամեն ադրբեջանցիներին եք հետ տվել, ովքեր մեր երկրում սպանության համար ցմահ նստած էին։ ԿՊԱ-ական Անդրանիկ Քոչարյանը, որը Վազգեն Սարգսյանին առաջին ուրացողն էր ու այսօր էլի Եռաբլուր էր եկել ու նրա անունը տալիս, արդեն որերորդ անգամ ասում է. ոնց կարող էր գերի ընկնել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ուր էր անվտանգությունը, ուր էին ռուս խաղապահները։ Ում ես մեղադրում, ում անվտանգությունը որտեղ էր, դուք ուր էիք, Հայաստան պետությունը, ոչ բարով ու անպատասխանատու իշխանությունը ուր էր։ Պետք է գային ադրբեջանցի սահմանապահներին, զինվորներին սպանեին, փախչեին Հայաստան։ Արցախի իշխանության գերի ընկնելը նշանակում էր, որ Հայաստանում չկա իշխանություն։ Ինչու Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը գերի ընկավ, որովհետև իմ կարծիքով դա հենց Նիկոլենց ուզածն էր։ Թողեցիք առևանգվեն, որ մի գլխացավանքից պրծնեք, որովհետև պետությունից, պետական մտածողությունից, պետական կառավարումից հեռու լինելով չէիք հասկանում, թե ինչեր կարող են լինել, եթե 1000 ու մի պետական գաղտնիք իմացողը գերի ընկնի։ Հիմա էլ չեք հասկանում։ Դրա համար էլ ձեզ համար մեկ է, հետ կգան, թե չեն գա։ Ամենայն հավանականությամբ մտածում եք ավելի լավ է հետ չգան։ Նիկոլ Փաշինյանը երեք հերթական հոդվածներ գրել ու դարձյալ վախեցնում էր պատերազմով։ Ադրբեջանին ասում է. Հայաստանի բոլոր ճանապարհները բաց են ձեզ համար։ Եկեք, երթևեկեք, վախենում եք, թող թուրքերը քշեն ձեր ավտոները։ Մենք ասում ենք, մեր երկրի տարածքում պատրաստ ենք ընդունել, դիմավորել, ճանապարհել ձեզ։ Մենակ թե ասեք այո, պատրաստ ենք Ադրբեջանից դեպի Նախիջևան մեր երկրի տարածքով խողովակաշարերի, էլեկտրահաղորդման գծերի, մալուխների տարանցում տրամադրել։
Տեսեք, ասում է, ինչքան կառուցողական եմ, ասում է, ինչի եք մերժում, բայց Նիկոլ Փաշինյանը նաև կանխատեսում է, թե Բաքուն մերժում է Հայաստանի առաջարկները, որ էսկալացիան է։ Նիկոլ Փաշինյանի հոդվածից պարզ է, միջանցքի թեման շատ է սրվել ու հնարավոր է շուտով դիմի ինքը ժողովրդին, որ ժողովուրդ ջան, պետքա տանք միջանցք, եթե չէ, կլինի պատերազմ։ Փաշինյանի ոչից հասկացվեց դա, իսկ որ նա պատրաստ է տարածք տալ պատերազմ չլինելը ծախելով մեզ վրա, դա Սև լճի, Ջերմուկի, Գորիս Կապանի դեպքերն են փաստում։ Եվս մեկ աբսուրդ, որին կցանկանամ անդրադառնալ, մեկ այլ ՔՊԱ-ական է հեղինակը, Սփյուռքի հանձնակատարը։ Ասուլիս է տվել, ասում է, եթե ուզում ենք Արևմտյան Հայաստանի վերադարձ, ինչներիս է պետք։ Հենա 26 տարի մեր վերահսկողության տակ ունեինք Արցախ, բայց Սփյուռքից որևէ մեկը չեկավ այդ տարածքները բնակեցնելու։ Ու ավելացնում է, քանի հոգի է ինձ նման վեր կենալու եւ այնտեղ ամբողջ կյանքը ապրելուց հետո գալու բնակվելու այդ հողերում կամ Հայաստանի Հանրապետությունում։ Նախ ուզում եմ ասել, որ հենց դու եկել ես վերաբնակեցվել ես, հայ ժողովրդի քյարը դրանից ո՞րն է։ Սփյուռքի հանձնակատար ես անոնով, բայց Սփյուռքում ուր գնում ես ձվերով խփում են։ Սինանյանի այս հայտարարությունը լրիվ Նիկոլի ասածների կրկնությունն է, եթե սարի վրա ձյուն կա, մեր ինչին է պետք։ Այսինքն, եթե վերաբնակեցված չեն հողերը, պետք է հանձնվեն, սա ինչ աբսուրդ է։ Սինանյանը ԱՄՆ-ից է եկել, Հայաստանում տարածք է զբաղեցնում, իր լքած ԱՄՆ-ում ազատ հող չկա, հազարավոր կիլոմետրեր, բա ինչ չեն հանձնում։ Հələ մի հատ հավաքվեք ձեր ՔՊԱ-կաններով Թրամփին տենց առաջարկ արեք, տեսեք ինչ կպատասխանի, դուք սիրում եք էքսպերիմենտներ, արեք տեսնենք ինչ պատասխան կլինի։ Իսկ ով ասաց, թե սփյուռքահայերից մենակ Զարեհն է եկել Հայաստանում ապրում։ Հազարավոր սփյուռքահայեր տարիներ շարունակ Հայաստանում են ապրում, ի տարբերություն քեզ, որը Հայաստան է եկել հյուրախաղերով, պաշտոնի դիմաց ու պաշտոնը կորցնելուց հետո էլի վերադառնալու է հիմա այլ երկրում տարածք զբաղեցնելու։ Իսկ ով ասաց, թե սփյուռքահայեր չեն գնացել Արցախում վերաբնակվելու։ Գնացել են, իրենց զարգացրած հողը հանձնել եք, նրանք էլ բռնագաղթել են, բայց վերաբնակեցված սփյուռքահայ կա, որ անգամ բռնագաղթելու հնարավորություն չունեցավ ու գերի ընկավ, եւ Վիգենը դատապարտվել է 20 տարվա ազատազրկման ու Բաքվի ամենածանր բանտում է։ Իսկ Արցախը վերաբնակեցնելը պարտադիր ենթադրում էր, որ պետք է սփյուռքահայերը գնային այնտեղ ապրելու, թե նաև կարող էին Արցախում օգնել կյանքը բարեկեցիկ դարձնելուն։ Քանի տասնյակ միլիոն դոլարներ սփյուռքահայերը հանգանակեցին, որի արդյունքում Արցախում փողոցներ, ճանապարհներ, դպրոցներ, գործարաններ բացվեցին, որ մարդիկ ապրեն, արարեն։ Սփյուռքահայերը Արցախի զարգացման համար գումար հանգանակեցին, բայց Արցախին ուղղելու փոխարեն Նիկոլը այդ փողերով ՔՊ-ին ու Զարեհ Սինանյանին աշխատավարձ բաժանեց։ Կարճ ասած, տարիներ շարունակ մենք արձանագրում ենք, թե ինչքան հեշտ է ՔՊԱ-կանների համար զազրախոսելը, առանց հավելյալ ջանքի։ Դա արել են միշտ, թե իշխանություն եղած ժամանակ, թե դրանից առաջ, ուղղակի պատկերացում երևի անգամ չունեն, թե զազրախոսությունը ինչի է հանգեցրել ու դեռ ուր է տանելու։ Ու այդպես է ամենուր, թե առօրյա կյանքում, թե քաղաքականության մեջ, թե արտաքին քաղաքականության մեջ։ Ու եթե ընդդիմադիր եղած ժամանակ հասկանալի էր, պաշտոնի կռիվ էին տալիս, իշխանություն եղած ժամանակ դա միմիայն վնաս է տալիս մեր երկրին։ Ցավալի է, բայց այդպես էլ չհասկացան, թե պաշտոնեական դիրքը, որ զբաղեցնում են, ինչ է թույլ տալիս ու ինչն է արգելում։